Vartanyan'ın. Հարգելի գործընկերներ, իրականում ես մտքերի փոխանակման այս փուլում, հա, մտադրված չէի գրանցվելու, գրանցվել եմ զուտ այն պատճառով, որովհետև գրեթե վստահ էի, որ հնչելու է ինչ-որ մի հատ գնահատական կրկին անգամ, հա, հանձնաժողովների կողմից, մեր կոնկրետ հանձնաժողովի կողմից, ես այդ մեր անունից կարող եմ ասել, որ բացասական գնահատականներ տալու վերաբերյալ, ցավում եմ, որ Տիկին Թանդիլյանը այստեղ չի, որովհետև ուզում եմ անդրադառնալ իր հետևյալ արտահայտությանը, որը հաճախ ասում է, որ անմեղության կանխավարկածը մենք միշտ շրջանցում ենք և մտածում ենք, որ մարդիկ խաբելու են, իսկ այդ անմեղության կանխավարկածը, որովհետև հնչեց գնահատական, որ մենք էլ ավելի վատ բաներ ենք դեռ անելու, այդ անմեղության կանխավարկածը մեր պարագայում, ոնց հասկանում եմ, չի գործում, հա, այն որ ասում եմ, որ մեր գործած մեղքի համար էլի, ուղղակի եկեք մի հատ բան հստակ արձանագրենք, եկեք այս բանը ամեն անգամ, այո, եթե գալու են նման նախագծեր, որոնք ենթադրելու են, որ գիտեք, այսինչ հարկից եկեք, այսինչ մարդկանց սենց բանի համար գումար տրամադրենք, այո, եւ եթե դրանք չունեն հիմնավորում, իսկ դրա քննարկումը հանձնաժողովներում մանրակրկիտ ու մանրամասն արվում է, այո, միանշանակ դրանք մերժվել են եւ ոչ մի զարմանալու կամ զայրանալու ոչինչ չկա այստեղ։ Ու մի բան էլ էլի կոնկրետ այդ եկամտային հարկի հետ կապված, հա։ Ենթարենք ինչ որ մարդ իր երեխային տալիս է մանկապարտեզ վճարովի եւ հետեւաբար իր երեխայի մանկապարտեզի վարձը բան չի նստում, բեր չի նստում, ենթարենք էլ, պիտի նվազեցվի իր եկամտարկից, գուցե պիտի, բայց պիտի լինի համակարգված աշխատանք, եւ ես չեմ, որ պիտի պետական մտածելակերպ սովորացնեմ, հա, բայց ստեղ խնդիր կա, վարա մյուսօր, որ այդ բյուջեն նվազի այնքան, որտեվ տվեցինք ստեղ, տվեցինք այնտեղ, ու դա համակարգված չի ու չկա ոչ մի, այսինքն առաջնահերթությունների ցանկ չկա, ոչ մի համակարգ հստակ չկա, ու ենթակառուցվածքների վրա այդ գումարները չգնան, հետո լսել ենք, ինչի՞ էս ենթակառուցվածքներ չեն զարգանում, եկեք ազնիվ լինենք էլի իրար հետ, շնորհակալություն։